Ժողովուրդ ջան, եթե North Hollywood-ում տուն եք ման գալի, ADU-ով, խնդրում եմ այս վիդեոն նայեք, շատ սիրուն, շատ լավ տուն է, permit-ով սարքած, սա ADU-ի մուտքն է փողոցից, անկյունի տուն է ինքը, so ADU-ն իրա driveway ունի, լրիվ առանձին, սա ADU-ն է։ Այս ADU-ի driveway-ն է, սա ADU-ի հասցեն է։ So ADU-ն El Caprice-ի վրա է, main տունը Westland-ի վրա է։ Դուռը բացենք, միանգամից կտեսնեք ADU-ն։ Մեկ սենյակ, մեկ բանիկ զուգարան։ Սա ռեմոնտ արած, երկու հատ air conditioning-ի սիստեմ ունի, մի հատ է bedroom, մյուսը living room-ի մեջ։ Բանիկ զուգարան է, բավականին մեծ է, laundry unit-ներն էլ հենց դռի հետևն է։ Սա էլ է ADU-ի նստելու տեղը, storage-ով, եւ այս պատը որ տենում եք, main տնի եւ ADU-ի հենց մեջտեղն են install արել, որ ADU-ին էլ դուրսը նստելու տեղ ունենա։ Այս դուռը մի հատ բացենք։ Սա արդեն main տունն ենք մտնում։ 4 հատ նստելու տեղ ենք ունի, բավականին շատ-շատ մեծ։ Սա առաջինն է, master bedroom-ից կարագ ելնեք դուրս, շատ սիրուն, tankless water heater, էլի աջ կողմը patio, դիմացն էլ էլի նստելու տեղ կա, եթե նկատեք, շատ տները հարևանը մոտ 5, 6, 7 feet հեռու է ձեր պատից, բայց այս տունը 4 կողմը նստելու տեղ է։ Շատ լավ տուն է։ Հենց միանգամից կուխնին, զալը, կարագ ելնեք դուրս, խորոված է։ Ինչ անում եք, ստեյք անում, էս սիրուն ձևի։ Շատ սիրուն տուն ա, ժողովուրդ ջան, գինն է շատ լավ գինադրված։ Էս ինձ երեկ եմ դրել շուկայի վրա։ Անցած շաբաթ սաղ ծառերը սիրուն կտրեցինք, մաքրողները եկան լրիվ տունը A to Z մաքրեցին։ Էս էլ արդեն koi pond ա։ Հենց էս ձկները կար։ Բայց հիմա չկա։ Էս էլ էլի նստելու տեղ։ 4 կողմը նստելու տեղ կա այս տան։ So բավականին շատ մեծ է, շատ լավ գին է։ Եթե հետաքրքրված եք, զանգահարեք։